Ողջույն, սիրելիներս։ Բոլորիցդ շատ-շատ շնորհակալ եմ այդքան նամակներ գրելու համար։ Չգիտեի, որ ցանկանում եք ինձ տեսնել եւ գրում եք նաեւ աշխատանքի եւ ուսման վերաբերյալ։ Բոլորից շատ շնորհակալ եմ։ Ուսման վերաբերյալ սահմանափակումներ չկան, նման հարցերով կարող եք չգրել, որովհետեւ քանակություն սահմանափակում, հա, այդպես գոյություն չունի։ Քանի օքի որ ցանկանա, կարող է գալ սովորել, ընդամենը 1 օր է անվճար, եթե չեք լսել նախորդ տեսանյութը։ Բոլորից հետ շատ շնորհակալ եմ։ Իսկ այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ այս նախշը, որով կարող եք գործել ժակետներ։ Սովորաբար տղաների գլխարկներ են գործում այս նախշով, շարֆեր։ Բավական կարող եք օգտագործել մանկական զգեստների մեջ, մանկական ժակետների։ Նախշը բաղկացած է 8 օղակից, գումարած 2 օղակ այստեղ սիմետրիայի համար։ Եթե ցանկանում եք գործել կլոր շուղերով, ապա պետք է այնպիսի թիվ ընտրեք, որ բաժանվի, զույգ թվի, կենդ թվի, որպեսի այստեղ պետք է այդ թիվը բաժանվի 8-ի ու ստանաք կենդ թիվ։ Օրինակ, սա հիմա 48 օղակից է բաղկացած, եթե եզրերն էլ հաշվենք, 50 և 52 այստեղ։ Սա 6-ի է բաժան, 6 եք ստանում, հա, պետք է անպայման 5 ստանաք, եթե կլոր եք ուզում գործել, պետք է անպայման կենդ թիվ ստանաք։ Եթե ուզում եք գործել ժակետ, ուղիղ գործվածք, պետք է արդեն նայեք ձեզ ինչպես որ հարմար է, եթե ցանկանում եք ինչպես սկսել, այդպես ավարտել, կամ արդեն կապ չունի, թե նախշը ինչպես կավարտվի։ Մնացածը թողնում եմ ձեզ, պետք է անպայման զույգ կլոր շուղերի ժամանակ բաժանվի, ստացված թիվը պետք է լինի կենդ։ Ես այստեղ հավաքել եմ 2 նախշի համար, նախշը բաղկացած է 12 շարքից, այստեղ շախմատաձև կրկնվում է թարս երեսը։ Բոլոր թարս երեսները գործում եք այնպես, ինչպես որ երևում է։ Հիմա ցույց տամ։ Ուրեմն, այստեղ հավաքել եմ 16 օղակ պլյուս 2 անկյուններին և պլյուս 2 սիմետրիայի համար։ Նաև այս հատվածը, եթե չգիտեք, սա սովորական ուղիղ թարս է, բայց պտտացրած է այս օղակները և դրա համար նման տեսք ունեն։ Օղակները և ուղիղ երեսից և թարս երեսից, եթե պտտեցնում եք, նման տեսք ունեն։ Եթե միայն ուղիղ երեսից եք պտտեցնում, հաջորդ երեսում սովորական եք գործում տեսքը այս ներքևի հատվածում։ Ուրեմն, առաջինը գործում ենք կամ հանում։ Գործում ենք 2 թարս, 1, 2, 6 ուղիղ, 1, 2, 3, 4, 5, 6. 2 թարս։ Հիմա մեր մյուս նախշը պետք է անենք։ 1, 2, 3-ը վերցնում եք դեպի ձեզ, տեղափոխում եք դիրքերը այս երկուսի, այս առաջին շարքում մի փոքր բարդ է, սա տեղադրում եք, ետ եք այսպես վերադարձնում, և գործելուց գործում եք դեպի ձեզ ընկած այս թելիկով, ոչ թե մեջտեղից։ Այս առաջինը մի փոքր դժվար է։
Մի կեպ կողանամ վերցնել։ Ահա, եւ ետեւի երկուսը կրկին։ Կրկին գործում եք դեպի ձեզ ընկած թելիկից։ 1 եւ 2։ Եթե դուք արդեն որոշ չափով ռեզինկա բարձրացած լինեք, նման խնդիր չի լինի, քանի որ սա հենց առաջին թելն է, դրա համար դժվար է։ Հիմա հաջորդ կողմը, հաջորդ 3 օղակը։ Ետևի կողմից վերցնում ենք 2-ը։ Տեղափոխում ենք, այսպես առաջին այս կողմ, 2-ը վերադարձնում ենք կրկին իր տեղը։ Եվ գործում ենք առաջին թելիկից դեպի ձեզ։ Սովորաբար պետք է գործենք մեջից, քանի որ դիրքը այդպես է, բայց պետք է գործենք դեպի մեզ, որպեսզի օղակը խաչաձևի եւ ավելի գեղեցիկ տեսք ստանա։ 2 թարս եւ վերջինը ինչպես միշտ թարս։ Հաջորդ 30 գործում եք այնպես, ինչպես որ երևում է։ 2 ուղիղ, այս դեպքում արդեն 1, 2, 6 թարս, 5 եւ 6, 2 ուղիղ, 6 թարս։ Եվ 2 ուղիղ։ Իդեպ նշեմ, եթե պետք է գործեք կլոր շուղերով, այս գումարած 2 սիմետրիայի համար հարկավոր չի գործել։ Գործում ենք 3-րդ շարքը, կրկին պետք է գործենք նույնը, ինչպես որ գործեցինք առաջին շարքը։ 2 թարս, 2, 3, 4, 5, 6, 2 թարս, եւ կրկին պետք է կատարենք նույն գործողությունը, նայեք արդեն այստեղ երևում է, առաջինը հանում ենք դեպի մեզ, տեղափոխում ենք այս 2-ը, նորից վերադարձնում ենք իր դիրքին, եւ գործում ենք դեպի ձեզ ընկած թելիկից 1, 2, այսպես մի քիչ ավելի դժվար եք գործելու, քանի որ արդեն դուք իրան խաչաձևում եք։ Հիմա հաջորդ 3 հատը, վերցնում եք 2 թելը ետևից, տեղափոխում եք այսպես, կրկին ետ եք բերում և ուշադիր եք լինում, որ 3-ը գործեք այստեղ, ուրեմն դեպի ձեզ թելիկից 1, 2 և 3, 2 թարս։ Պետք է մի փոքր թույլ գործեք, ոչ թե ինձ նմանձիկ, որպեսզի կարողանաք այս անցումները լավ կատարեք առանց որևէ դժվարության։ Կրկին թարս երեսը գործում ենք այնպես, ինչպես որ կա։ Արդեն երևում է։ Հիմա գործում ենք 5-րդ շարքը։ Երկու թարս,
4 5 6 2 թարս եւ այստեղ կրկին խաչաձևում ենք։ Առաջինը հանում ենք։ Կներեք ավելորդ ձայների համար, այստեղ մեզ մոտ շինություն են սկսել։ Ահա։ Հիմա առաջինը այստեղ գործում ենք սա։ Մեկ, սա երկու և երեք։ Հիմա այս մյուս կողմը վերցնում ենք ետևից, վերցնում ենք ետևի կողմից երկուսը, դիրքերը փոխում ենք, այսպես, և դիմացի թելիկից կրկին գործում ենք 1 2 և 3 2 թարս և վերջինը ինչպես միշտ թարս։ Հաջորդ շարքը գործում ենք այնպես, ինչպես որ կա։ Հիմա գործում ենք 7-րդ շարքը և 7-րդ շարքից սկսած արդեն մենք տեղափոխում ենք այստեղ շախմատաձև։ Հիմա պետք է արդեն այս մյուս 6 օղակից կստանանք սա։ Գործում ենք 7-րդ շարքը։ Առաջինը հանում ենք, 2 թարս, մեկ, երկու, երորդը հանում ենք, տեղափոխում այսպես, գործում ենք առաջին թելիկից, երկու և երեք։ Հիմա մեկ, երկու, երեքը ետևի երկու թելից երկու օղակը այսպես վերցնում ենք։ Տեղափոխում ենք։ Մի փոքր ինքը երկար աշխատանք է, չնայած եթե դուք թույլ եք գործում, սա շատ հեշտ կլինի ձեզ մոտ։ Ես պարզապես շատ ձիք եմ գործում, հետո արդեն դժվարանում եմ։ Մեկ, երկու և երեք։ Երկու թարս, մեկ, երկու, և այստեղ գործում ենք 6 ուղիղ, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, 6, երկու թարս, և վերջինը ինչպես միշտ թարս։ Ահա, մենք տեղերը փոխեցինք։ Հաջորդ 8-րդ շարքը գործում եք այնպես, ինչպես որ կա։ Թարսերը թարս, ուղիղը ուղիղ։ Ահա, 9-րդ շարքը կրկին գործում ենք ինչպես որ 7-ը։ 2 թարս, 1, 2 երրորդը վերցնում ենք, 1-ը, այսպես տեղափոխություն ենք անում,
ետ ենք տեղադրում և գործում ենք 1, 2, 3 և այս մյուսը 2 օղակ վերցնում ենք և տեղափոխում կրկին այս մյուսի հետ, կրկին 1, 2, 3 և 2 թարս, 6 ուղիղ, 1, 2, 3, 4, 5, 6 և 2 թարս, վերջինը ինչպես միշտ թարս, այևս 1 շարքել, այսինքն հիմա թարս երեսը գործում ենք այնպես ինչպես որ կա, գործում ենք 11-րդ շարքը, առաջինը կրկին հանում ենք, 2 թարս, այստեղ 1-2-րդից, դուք կարող եք հավելյալ շուղերով էլ աշխատել, եթե կդժվարանաք, մեկը տեղափոխում ենք, դժվարությունը հենց նրանում է, որ պետք է դեպի մեզ թելից գործենք, դրա համար արդեն դժվարանում է, 1, 2, ես այնպես փորձել եմ, տեսքը ամբողջությամբ ուրիշա, որովհետև սա պտտացված չի, հիմա 1, 2, 3-ից, այստեղ ետևից 2-ը վերցնում ենք, տեղափոխում, ահա ես կադրից այն կողմ տեղափոխեցի և գործում ենք ուղիղ, ես եթե իմ խորհուրդը նման նախշերը անպայման գործեք թույլ, եթե իհարկե կարողանում եք, որովհետև շատ կդժվարանաք, վեց ուղիղ, երկու թարս և վերջինը թարս, հիմա մնաց 1 շարք, գործում ենք ամբողջությամբ ինչպես որ կա, 12-րդ շարքը, հիմա արդեն պետք է սկսեք ինչպես որ սկսել ենք առաջին շարքը, այսինքն 2 թարս, 6 ուղիղ, 2 թարս և այստեղ արդեն պետք է անեք նախշը, ամեն 6 շարք հետո պետք է գրկին խաչաձևել, գրկին շախմատաձև գործել և կստանաք նման գեղեցիկ նախշ, այսօր այսքանը, կհանդիպենք շուտով, պակա, հարցերի դեպքում կարող եք գրել։